Դանիելը սիրում էր Աստծուն և օրը 3 անգամ աղոթում էր նրան։ Նա ծառայում էր թագավորին և օգտվում նրա վստահությունից։ Թագավորն ուզում էր Դանիելին իր թագավորության կառավարիչ նշանակել, սակայն թագավորի ծառաները նախանձում էին նրան և ուզում էին սպանել։ Հրամայիր, որ ժողովուրդը 30 օր միայն քեզ աղոթի, առաջարկեցին ծառաները։ Թագավորին հաճելի թվաց այս առաջարկը, և նա հրամայեց. եթե որևէ մեկը չհնազանդվի իմ հրամանին, կնետվի առյուծների փոսը։ Դանիելը շարունակում էր վարվել այնպես, ինչպես նախկինում։ Նա աղոթում էր Տիրոջը։ Ոչ մի բան չէր կարող նրան խանգարել հնազանդվել Աստծո օրենքին։ Դանիելի թշնամիները իմացան, որ նա աղոթում էր Աստծուն և զեկուցեցին թագավորին։ Թագավորը իմանալով այդ մասին տրտմեց, սակայն նա չէր կարող փոխել իր հրամանը, և Դանիելին գցեցին առյուծների փոսը։ Թագավորն ասաց. Դանիել, թող քո Աստվածը քեզ հետ լինի։ Նա չգիտեր, թե ուրիշ ինչ կերպ կարելի էր օգնել Դանիելին։ Ամբողջ գիշեր թագավորը մտածում էր նրա մասին։ Առավոտ շուտ նա գնաց առյուծների փոսում Դանիելին տեսնելու։ Աստված հոգա՞ց քո մասին, հարցրեց թագավորը։ Ինչքան ուրախացավ նա, երբ Դանիելը փոսից պատասխանեց. Աստված ուղարկեց հրեշտակին և նա փակեց առյուծների բերանը։ Ես ողջ և առողջ եմ։ Հանեք Դանիելին փոսից, հրամայեց թագավորը ծառաներին։ Մենք պետք է աղոթենք Դանիելի Աստծուն։ Նա Դանիելին փրկեց առյուծների բերանից։